Դուրը բացեց հենց ինքը, ընկեր ծովիկը, ինչպես դիլիջանում սիրով և հարգանքով ասում են։ Գրեթե յուրաքանչյուր 4-րդ դիլիջանցու առաջին ուսուցիչն է եղել։ Կյանքի կեսից ավելին նվիրել է մանկավարժությանը։ 94-ամյակը մի քանի օր առաջ է լրացել։ Հոգու և մտքի կայտարությունը չի պակասել, իսկ հիշողությունից ոչինչ չի ջնջվել, անգամ իր ուսուցիչներից ու աշակերտներից շատերի անունը։ Նախկին սաները ևս չեն մոռանում առաջին ուսուցչուհուն, հատկապես տոնական առիթներով։ Հիշում են, անգամ գալիս են տեսնում, շատերն են գալի, համ ծնունդիս օրն են զանգել, համ նոր տարվա օրն են զանգել, Արգենտինայից էլ են շնորհավորել։ Դպրոց է գնացել 6 տարեկանում, թեև այն ժամանակ սահմանված տարիքը 7 էր, ուզում էր շուտ կարդալ սովորել։ 6 տարեկանում լաց հեղահորս խնդրեցի, որ ինձ ուղարկի դպրոց, որովհետև հայրս ամեն երեկո Սասունցի Դավիթ էպոսը կարդում էր, բոլորս լսում էինք, լաց էի լինում, ասում էի, ես էլ եմ ուզում, մինչև քու գալը կարդամ։ 54 տարի դպրոցում ամենափոքրերի հետ դասվար է եղել Իջևանի Գանձաքար գյուղի իր ծննդավայր Շամախյանի դպրոցում, իսկ ամենաերկարը Դիլիջանի համար 1 դպրոցում։ Ասում է, աշխատանքից միայն 1 անգամ է ուշացել։ Ընկեր ծովիկի դասարանը միշտ ամենաշատ աշակերտներն է ունեցել, հաճախ 40-ից ավելի։ Բացում է աշխատանքային անխոնջ երկարակեցության գաղտնիքը։ Ճանասիրություն, ինչ թերություն նկատել եմ տեղն ու տեղը, կոշտել ա եղել, կոշտել եմ, ենքան է թերությունը վերացնեմ։ Իր նվիրումը գնահատել են, բայց ասում է, աշխատել է ոչ մեդալի, ոչ էլ պատվոգրի համար։ Աշխատանքը ինձ համար և ապրելակերպեր, և կենսակերպեր, և հաճույքեր։ Հիմա էլ տանը ակտիվ կյանքով է ապրում, ֆեյսբուքյան հարթակից էլ գլուխ է հանում, մինչև տնեցիները կգան, շտապում է ճաշը պատրաստել, հեռախոսազանգերին պատասխանել, հետո կիսած ձեռագործն է ձեռքն առնում, թորան համար սփռոց է ասեղնագործում, իր սիրած երիցուկներով տանն ամենուր են այդ գործերը։ Կարդում եմ, գործում եմ, էփում եմ, հասցնում եմ, լվանում եմ, պարապ չեմ կարա մնա։ Նվերներ շատ է ստացել, բայց ասում է, իր ամենամեծ նվերը տնեցիների, թորների ամենօրյա հոգատարությունն է, դա էլ է կյանքը երկարացնում։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։